Իդեպ երկարատև հազատազրկում է սպարտում նաև դինքի ահաբեկչության մութ ծալքերը և սպանությանը ոստիկանության ներկայացուցիչների առնչությունը առանձին գրքով բացահայտած լրագրող Նեդիմ Շեներին։ Վերջինս, ինչպես նաև մի խումբ այլ լրագրողներ ձերբակալվել են Էրգենեկոն գաղտնի ծրագրին աջակցելու կասկածանքով։ Դատախազությունը երեք ներկայացրել է մեղադրական եզրակացությունը և նրան սպարտում է 15 տարվա հազատազրկում։ Ընդհանուր առմամբ նման որոշում կայացվել է նույն կասկածանքներով ձերբակալված 14 անձանց նկատմամբ, նրանց թվում են նաև լրագրող Սոններ Յալչինը և Դողան Յուրդաքարյան։ Նրանք բոլորը ձերբակալվել էին այս տարվա փետրվարին ODA TV Online լրատվական ծառայության գրասենյակում խուզարկություն կատարելուց հետո։ Այս գործակալությունը հայտնի է հակակառավարական իր կեցվածքով։ Խոզարկության ժամանակ հայտնաբերված նյութերի առնչությամբ ձերբակալվել են Ահմեդ Շեքին և Նեդիմ Շեները, Էրգենեկոնի հետ կապեր ունենալու մեղադրանքով։ Սակայն, ինչպես գրում են լրագրողներին մոտ կանգնած աղբյուրները, նրանց ձերբակալության պատճառը լրագրողական գործունեությունն է։ Արդարադատության նախարարության հրապարակած հայտարարության համաձայն ազատազրկության անազատության մեջ գտնվող ընդհանուր թվով 63 լրագրողներից 59-ին մեղադրանք է առաջադրվել։ Սակայն նույն հրապարակման համաձայն որոշումը որևէ առնչություն չունի նրանց լրագրողական գործունեության հետ։